Ողջույն ընկերներ, այս հոլովակում ձեզ համար կներկայացնեմ 2026 թվականի փետրվար ամսվա հորոսկոպը խոյ նշանի համար։ Հոլովակի ընթացքում կասեմ մոլորակները ձեր որ տանն են գտնվելու, ինչ փոփոխություններ են ձեզ բերելու, ինչպես նաև կխոսենք լարված օրերի մասին, կասեմ որ օրերն են լարված եւ ինչ պետք չի անել այդ ժամանակահատվածում։ Այս ամսում ունենալու ենք հետընթաց Մերկուրի, ունենալու ենք խավարում, բնականաբար լիալուսիներ ենք ունենալու, ինչպես նաև շատ կարևոր միացում է լինելու մոլորակների, Սատուրն ու Նեպտունը միանալու են իրար։ Իսկ դա շատ հազվադեպ միացում է, դրա մասին կխոսեմ, լինելու է հենց խոյ նշանում սիրելի ընկերներ ձեր առաջին տանը։ Ուզում եմ հիշեցնել, որ հորոսկոպը պետք է միշտ նայեք առաջին հերթին ասցենդենտի նշանով, այնուհետև արևի նշանով։ Շատ կարևոր է իմանալ ասցենդենտի նշանը։ Լինում է, չէ, շատերը նայում են հորոսկոպ եւ ասում են, դե սխալ է, ոչինչ չի համապատասխանում, դա նրա պատճառով է, որ նայում եք արևի նշանով, սիրելի ընկերներ։ Եթե դուք գիտեք ձեր ասցենդենտի նշանը նայեք, վստահ եմ, որ շատ հետ կզարմանաք, թե ինչքան ճշգրիտ է ամեն ինչ։ Եթե չգիտեք ձեր ասցենդենտի նշանը, բայց գիտեք ձեր ծննդյան ճշգրիտ ժամը, կարող եք ինձ գրել թե մեկնաբանություններում, թե Telegram-յան ալիքում, թե Instagram-յան էջում ձեր ծննդյան տվյալները, այսինքն ծննդյան օրը, ամիսը, տարին, քաղաքը եւ ծննդյան ժամը։ Սիրով ձեզ կպատասխանեմ։ Եթե ցանկություն ունեք, իհարկե եթե ծննդյան ժամը գիտեք, ես կարող եմ նաեւ կազմել ձեր ծննդյան քարտեզը, սկրինշոտ տարբերակով ուղարկել ձեզ, որպեսզի կարողանաք արդեն հստակ տեսնել, հա, պատկերացում կազմել քարտեզի մասին եւ իմանաք, թե որ աստիճանում է գտնվում մոլորակը, որ նշանի։ Դա շատ կարևոր է, քանի որ ես երբ իմ հորոսկոպները անում եմ, միշտ աստիճանների մասին նշում եմ, ովքեր գիտեն, ավելի հստակ կհասկանան, արդեն իմ կանխատեսումները, հա, ավելի հստակ կլինի, դա ձեզ վերաբերում էր, թե ոչ։ 1 տարի է ինչ ես դադար էի տվել այս տեսքով, հա, յուրաքանչյուր նշանի համար ամսական կտրվածքով ներկայացնել է, բայց արդեն վերսկսում եմ փետրվար ամսից սկսած, այնպես որ ակտիվ եղեք, բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակին, որ բաց չթողնեք հետագա կանխատեսումները։ Այսպիսով անցնենք սիրելի ընկերներ արդեն հերթականությամբ ներկայացնեմ մոլորակների դիրքավորումը։ Արևը մինչև փետրվարի 19-ը գտնվելու է ջրհոս նշանում, իսկ դա սիրելի խոյեր ձեր 11-րդ տունն է։ 11-րդ տունը ինչ է իրենից ներկայացնում, հա, մեր երազանքները, մեր կոլեկտիվը, մեր գաղափարակիցները, մեր շրջապատը, այն խմբակները, որտեղ հաճախում ենք, որտեղ մեր երեխաներն են հաճախում, մեր երազանքները, on-line հարթակի հետ կապված հարցերը, կապի տրանսպորտի, ներողություն տրանսպորտի չէ, կապի ինտերնետի, հա, հետ կապված հարցերը, քանի որ Ուրանն է այստեղի մոլորակը։ Ինչ ենք այս ժամանակատված ինչի համար է լավ։ Օրինակ գրանցվելու որևէ խմբակի կամ ձեր երեխային գրանցելու որևէ խմբակի, սկսելու on-line աշխատանք, եթե on-line աշխատանք ունեք, ապա գուցե on-line բիզնես ունեք, ապա գովազդ կատարելու համար, ինչպես նաև հնարավոր այս ժամանակահատվածում ձեր երազանքները կատարվեն կամ ինչ որ գործողություններ եք կատարել, սպասում եք արդյունքների եւ այս ժամանակահատվածում արդյունքները ստանաք, քանի որ դա եւս 11-րդ տանն է պատկանում։ Եթե պետք է օրինակ տան ինտերնետը փոխեք, ինչ որ կապերի հետ կապված հարցեր լուծեք, շտկեք, ապա հիանալի ժամանակահատված է դրա համար։ Այնուհետև փետրվարի 19-ից սկսած, այդ օրը ունենալու ենք հենց խավարում, դրա մասին հետո կնշեմ, արդեն արևը փոխելու է իր նշանը, անցնելու է ձուկ նշան, ձեր 12-րդ տուն։ Իսկ դա լավ ժամանակահատված է ազատվելու ձեզ խանգարող հանգամանքներից, վատ սովորություններից, անպետք իրերից, ինչը ձեզ առհասարակ խանգարում է, հա, թողնեք կարծես անցյալում եւ որպեսզի կարողանաք առաջ շարժվել, քանի որ արդեն հաջորդ ամսում ունենալու եք նորալուսին հենց ձեր առաջին տանը։ Այսքան արևի հետ կապված անցնենք Մերկուրի մոլորակին, Մերկուրին մինչև ամսի 7-ը, փետրվարի 7-ը կգտնվի ջրհոս նշանում, ձեր 11-րդ տանը, բերելով ձեզ զանգ, քանի որ մինչև ամսի 7-ն է լինելու, հա, գուցե արդեն դուք հունվար ամսից, հունվարի վերջերից սկսած, ինչ որ նորություն, զանգ ստանաք ձեր ընկերներից, գաղափարակիցներից, ձեր երազանքների հետ կապված ինչ որ փոփոխություններ կլինի, ինչ որ թղթաբանության հետ կապված հարցեր կարող են լինել, գուցե ինչ որ երազանք ունեք, որը կապված է որևէ փաստաթուղթ ստանալու հետ, այս ժամանակահատվածում այդ ամենը լինի։ Փետրվարի 7-ից սկսած Մերկուրին կանցնի ձեր ձուկ նշան, ձեր 12-րդ տուն։ Իսկ 12-րդ տունը իրենից ներկայացնում է հեռավոր հողերը, այն ամենը ինչը իզոլացված է, հա, այստեղ բժշկական հաստատությունները եւ այլն եւս պատկանում են։ Մերկուրին 12-րդ տանը գուցե ինչ որ արխիվային փաստաթղթեր փնտրեք, վերադառնաք նախկին հարցերին, ձեր նախկին ծանոթին գուցե հանդիպեք, այստեղ նաեւ
Մերկուրին 12-րդ տանը հնարավոր է տա օրինակ բժշկական զննում, որոշեք օրինակ անցնել հերթական ձեր բժշկական զննումը։ Նման ինչ-որ հարցեր եւս կլինեն։ Փետրվարի 28-ից սկսած Մերկուրին արդեն դառնալու է հետընթաց սիրելի ընկերներ։ Այս հոլովակի ընթացքում դրա մասին չեմ խոսի, որպեսզի չերկարի, բայց անպայման կներկայացնեմ ձեզ նոր տեսահոլովակ, որտեղ մանրամասն կասեմ, թե ինչ է կարելի, ինչ չի կարելի անել հետընթաց Մերկուրի ժամանակահատվածում եւ ում վրա ինչպես կազդի այդ փոփոխությունը, այնպես որ անպայման բաժանորդագրվեք, որ դա բաց չթողնեք։ Այստեղ սիրելի ընկերներ, Մերկուրին ասացինք, անցնենք Վեներա մոլորակին։ Վեներան մինչև փետրվարի 10-ը կգտնվի ջրհոս նշանում ձեր 11-րդ տանը։ Իսկ Վեներան ինչ է դա, այն ամեն ինչը կապված է սիրո հետ, գումարի հետ։ Այսինքն ինչ որ on-line հարթակից գուցե գումար ստանաք, հնարավոր է ձեր ընկերը ձեզ ինչ որ գումար կամ ինչ որ հաճելի նվեր մատուցի, հնարավոր է նաև նոր սիրավեպ սկսվի ձեր օրինակ ինչ որ խմբակի եք հաճախում, այնտեղից ինչ որ մեկի հետ նոր սիրահարվածություն լինի։ Փետրվարի 11-ից սկսած Վեներան կանցնի 12-րդ տուն եւ բնականաբար ինչ որ կրկին նոր սիրավեպ կարող է սկսվել, որի մասին դեռևս գաղտնի կլինեք կամ գուցե այդ անձնավորությունը լինի արտասահմանից կամ ուղղակի հեռու բնակվի ձեզնից։ Ինչ որ գումարներ կարող եք ստանալ արտասահմանից այս ժամանակահատվածում։ Երբ Վեներան 12-րդ տանն է, սիրելի ընկերներ, եթե ցանկանում եք գնալ անցնել օրինակ մերսման կուրս, հիանալի ժամանակահատված է դրա համար, անպայման անցեք մերսման կուրս, գոնե մեկ անգամ գնացեք, քանի որ դա ձեզ կլիսկաթափվի, այդպես եւ արդեն կանցնեք առաջ։ Յուպիտեր մոլորակը շարունակում է գտնվել խեցգետի նշանում հետընթաց դիրքով, այս ամսում շարժվելով 17-ից 15 աստիճան։ Յուպիտերը, սիրելի ընկերներ, գտնվում է ձեր 4-րդ տանը։ Իսկ 4-րդ տունը իրենից ներկայացնում է մեր ընտանիքը, մեր բնակության վայրը, անշարժ գույքը, շինարարական թեմաները, այստեղ է մտնում նաև մայրը։ Այդ վերոնշյալ թեմաների շուրջ ինչ որ փոփոխություններ կլինեն։ Գուցե օրինակ պետք է շինարարություն սկսեք, ինչ փաստաթղթի եք սպասում, այդ ժամանակահատվածում կսպասեք։ Հաջորդ ամիս արդեն Մերկուրին ներողություն Յուպիտերը կդառնա ուղղընթաց եւ ձեր բոլոր գործերը արդեն առաջ կգնան, Հնարավոր է ինչ-որ սպասողական ժամանակահատված լինի այս ժամանակահատվածը ձեզ համար։ Հատկապես այն խեցգետինների, ովքեր ասցենդենտով են խեցգետին, ասցենդենտը գտնվում է խեցգետնի 15-ից 17 աստիճանում։ Դուք բոլորից շատ եք զգում այս եւ զգալու Յուպիտերի հետընթաց Յուպիտերի ազդեցությունը այս ամսում։ Մարս մոլորակը ամբողջ ամսվա ընթացքում գտնվելու է ջրհոս նշանում ձեր 11-րդ տանը։ Մարսը դա ակտիվություն է, հսկա էներգիա է։ Մարսը 11-րդ տանը հնարավոր է հաճախ տարաձայնություններ բերի ընկերների հետ, նման ինչ-որ հարցեր կարող են լինել, այնպես որ զգույշ եղեք, կամ ուղղակի լուրջ պես էներգիա զգաք, որպեսզի կարողանաք ինչ-որ գործողություն կատարեք on-line հարթակում, on-line բիզնես կլինի, թե բլոգինգ կլինի, տարբեր են, բայց նման այդ հարցերում ինչ որ էներգիա կգա ձեր կյանք, հստակ էներգիա։ Եթե ցանկանում եք, որպեսզի այդ էներգիան չվերածվի բանավեճի, վիճաբանության, ապա կարող եք ուղղակի սպորտով զբաղվել, որպեսզի այդ Մարսի էներգիան մի փոքր հանգստացնեք։ Ունենալու ենք արևի խավարում, սիրելի ընկերներ, դա իհարկե լինելու է նորալուսնին, փետրվարի 17-ին 28 աստիճան ջրհոս նշանում։ Սրա հետ կապված, քանի որ նախ մի փոքր նշեմ, լինելու է նորալուսին, այսօրվանից սկսվելու է խավարումների միջանցքը, մինչև ամսվա վերջ գտնվելու ենք խավարումների միջանցքում, դա մի փոքր լարված ժամանակահատված է, անորոշ ժամանակահատված է, դրա համար ցանկալի չէ նոր գործեր սկսել, կարևոր որոշումներ կայացնել։ Այս ժամանակահատվածի հետ կապված։ Այս խավարումը լինելու է, ինչպես նշեցի, ձեր 11-րդ տանը, 11-րդ տունը դա մեր ընկերներն են, գաղափարակիցներն են, մեր երազանքներն են, արդյունքներն են, այսինքն ինչ որ նոր երազանք գուցե ունենաք, նոր աշխատանք on-line ոլորտում, նոր ընկեր կամ ընկերուհի, նման հարցեր կարող են լինել։ Ավելի մանրամասն ես կներկայացնեմ առանձին հոլովակով։ Եվ լիալուսինը կլինի առյուծ նշանում 20 աստիճան, սիրելի ընկերներ, փետրվարի 2-ին։ Եվ մի 2 օր առաջ, 2 շաբաթ հետո իր ազդեցությունը կունենա։ Առյուծը ձեր 5-րդ տունն է։ Իսկ լիալուսինը դա պարզաբանում է, հստակ որոշում է, վերջնակետ է։ 5-րդ տունը դա երեխաներն են, սպորտն է, սիրավեպերն են, այսինքն այս լիալուսնի ազդեցության ներքո ինչ որ բանի վերջ կդրվի, գուցե ինչ որ սիրավեպ ունեիք, վերջնական կորոշեք շարունակել այդ սիրավեպը, անցնել հաջորդ փուլի, թե դադարեցնել։ Կամ երեխաների հետ կապված ինչ որ նորություն գուցե իմանաք, նրանց մասին ինչ որ պարզաբանում մտնի ձեր կյանք։ Իհարկե սա նաև բիզնեսի հետ է կապված, ինչ որ փոփոխություններ եւ վերջնական որոշում կկայացնեն, ովքեր ունեն իհարկե բիզնեսի հետ կապված։ Այսքանը այս ամենի հետ այժմ նշեմ ամենակարևոր օրվա մասին երևի թե փետրվարի 20-ին է այն լինելու։
իհարկե մոտ լինելու է խավարմանը, Սատուրն ու Նեպտուն մոլորակները միանալու են Խոյ նշանում 0 աստիճան։ Դա շատ կարևոր միացում է եւ երկար ժամանակ, ամենակիչը 30 տարի մեկ անգամ է այդ միացումը տեղի ունենում եւ այդ միացումը լինելու է Սելի Խոյի ձեր առաջին տանը։ Հատկապես բոլոր նրանք, ովքեր Խոյ են ասցենդենտով եւ ասցենդենտը գտնվում է Խոյի 0 աստիճանում, 0.1, այդպես աստիճանում, եւ ովքեր ծնվել են առաջին խոյերը, այսինքն մարտի 22, 23, 24 մաքսիմում այդ օրերին ծնված խոյերը բոլորից շատ են զգալու այս փոփոխությունը։ Այս նոր էներգիան, նոր հնարավորությունները, քանի որ Սատուրնը իրենից ներկայացնում է հստակ, դիսցիպլինա, կարգուկանոն, ինչ որ հարցերում կարծես ձեզ մի փոքր կսեղմի, որպեսզի դուք կարողանաք մի ուղղությամբ մտածել եւ շարժվել մի ուղղությամբ։ Իսկ Նեպտունը դա մեր երազանքներն են, մեր նպատակներն են, այն ամենը, ինչը կապված է արվեստի հետ։ Հիմնականում հնարավոր է ձեր երազանքը սկսի կատարվել, բայց որի համար ինչ-ինչ պատճառներով դուք ավելի մի կոպիտ ասած սեղմվեք, ավելի sense մի փոքր ձեզ հավաքեք, որպեսզի կարողանաք առաջ գնալ եւ կատարվի այս ամենը։ Այս միացման ազդեցությունը հնարավոր է դուք արդեն զգացել եք մի քանի ամիս առաջ եւ դեռևս զգացվելու այս միացումը ամբողջ տարվա ընթացքում, այնպես որ սիրելի ընկերներ, սա լավ միացում է իրականում եւ նոր էներգիա, կարծես նոր էտապ կբերի ձեր կյանք։ Այժմ նշեմ լարված օրերի մասին, որպեսզի զգուշանաք։ Ամսի 8-ը լարված կլինի, փետրվարի 8-ը, քանի որ Ուրան եւ Վեներա մոլորակները 90 աստիճանի անկյուն են կազմելու։ Փորձեք զերծ մնալ այս ժամանակահատվածում նոր հարաբերություններ սկսելուց, ինչպես նաեւ ֆինանսական ինչ-որ գործողություններ կատարելուց։ Փետրվարի 9-ը Մերկուրի եւ Լիլիթը դա Սևլուսինն է, 90 աստիճանի անկյուն են կազմելու, զգուշ եղեք, քանի որ հնարավոր է սխալ ինչ-որ փաստաթուղթ ստորագրեք, որի հետևանքով խնդիրների առաջ կանգնեք։ Հնարավոր է ձեր միտքը սխալ ձևակերպեք կամ ինչ-որ կոպիտ բառ ասեք, որի արդյունքում լարվածություն կառաջանա, դժվարություններ կլինեն։ Փետրվարի 14-ը Վեներան եւ Լուսինը Լիլիթը 90 աստիճանի անկյուն են կազմելու, կրկին այսօրը մի փոքր լարված է, հատկապես սիրահարների համար, իհարկե այսօրն էլ սիրահարների օրն է, տոնն է, մի փոքր լարվածություն կարող է լինել, այնպես որ առասարակ Լիլիթը ինչ է, գայթակղություններն են, մի տրվեք այս ժամանակահատվածում հատկապես գայթակղություններին, այնուհետև հետո կփոշմանեք։ Փետրվարի 16-ը Ուրանը եւ Արևը կազմելու են 90 աստիճանի անկյուն։ Եվ իհարկե հաջորդ օրն էլ հատկապես խավարում է լինելու, Զերծ մնացեք այսօրը ճանապարհ գնալուց, հատկապես ինքնաթիռով ճանապարհ գնալուց, մի քանի օր առաջ, մի քանի օր հետո միշտ նկատի ունեցեք, քանի որ Արևն ու Ուրանը 90 աստիճան մի փոքր լարված է, այսօրը անգամ հնարավոր է բնական ինչ-որ աղետներ լինեն, շատ հնարավոր տարբերակ է։ Այնպես որ զգուշ եղեք։ Եվ փետրվարի 27-ը եւս բավականին լարված է, Ուրանն ու Մարսն 90 աստիճան կազմելու, առասարակ ամսի 16-ից մինչև 27-ը հատկապես խավարումների միջանցքել է լինելու, շատ զգուշ եղեք, նոր ինչ-որ գործողություններ մի կատարեք, մի գերազանցեք արագությունը մեքենայի։ Եթե կարող եք իհարկե այս ժամանակահատվածում տրանսպորտ ինքնաթիռ մի նստեք, քանի որ լարված իրավիճակներ կարող են լինել եւ ինչպես նաեւ բնական աղետներ հնարավոր են, այնպես որ զգույշ եղեք։ Այսքանը սիրելի խոյեր կապված փետրվար ամսվա հետ, հաջորդ արդեն կներկայացնեմ մարտ ամիսը եւ այդպես շարունակ։ Դե ինչ շուտով կհանդիպենք, ցտեսություն։